Այսօր մեզ հյուր է Women's Club-ում, սիրելի բարեկամներ, Նյու Յորքա բնակ մեր հայրենակիցը Իգոր Խալացյանը, Հայաստանի Հանրապետության առաջին քաղաքացին, ով բարձրացել է Էվերեստի գագաթ։ Նույն ինքը Ջո Մոլունգ մայի։ Շնորհակալություն, որ այսօր մեզ մոտ եք, մենք գիտենք, որ դուք բազմաթիվ ստարտափների հեղինակ եք, բազմաթիվ ընկերություններ եք հիմնել, հասցրել եք բարով խերով ավարտին, ինչպես ասում եք։ Այո։ Մենք հիմա ուզում ենք ձեզ հետ մի քիչ շփվել, մի քիչ մեզ պատմեք ձեր նոր պրոյեկտի մասին։ Իմիջիալոց Իգոր Խալացյանը նաև հանդիսանում է Oracle միջազգային կազմակերպության վիցենախագահը, և երևի թե այդտեղից է ամեն ինչ սկսվել։ Yes, Sutari was working as vice president Oracle-ի. Բայց ես իդեան որեկավ, ես որոշեցի դուրս գալ Oracle-ից ու սկսել ես ընկերությունը, որը կոչվում է Iris Dating. Դուք երևի գիտեք dating-ի մասին, դենց ծրագրեր ոչ որ Tinder եւ այլն եւ այլն, բայց ես ընկերությունը երկու փոքր Tinder-ը ծանոթությունների կայք է, ճիշտ է։ Այո։ Նույն ձևի Iris-ը, բայց մի բան ասեմ, որ ես արդեն 20 տարի զբաղվում եմ artificial intelligence and Արհեստական բանականություն։ Արհեստական բանականություն, այո։ Ու այս dating app-ը ինչով է տարբերվում Tinder-ից։ Ուրեմն մի հատ դեպք ունեմ, իմ իրական դեպքեր, ես Նյու Յորքում նստած էի կաֆեում ու հունվար էր, իմաջալոց ու դուռ բացվեց ու կին մտավ ու ոնց որ ասում են, կես քվարկյանը չտեվեց, որ I was out of breath, բան, եվ Ռուզանա ինձ օգնի։ Ռուզանա ջան, օգնեք։ Շատ էր տպավորված այդ կնոջով, Իգրը։ Շատ տպավորված էիք այդ կնոջով։ Այո, բայց մի վարկյանից քիչ տևեց այդ բանը, ու ես մի քանի օր ինչ տևեց մի վարկյանից քիչ։ Զգացմունքը։ Զգացմունքը, օքեյ, ճիշտ խոսանք։ Մենք սիրում ենք դենց։ Հետո հիասթափվեցի։ Եա։ Ո՞նց էր ավելի։ Ինչ բառերս օգտագործի։ Ես հետո մի քանի օր հետո ես անալիզի տվեցի, ասենք ինչ տեղի ունեցա։ Ռուզանա ջան, ուզում եք օգնեք էլի։ Իգրը նորից այդ կնոջն է հիշել, նորմալ է։ Վերցրեք միկրոֆոնը։ Խոսեք, խոսեք, հանգիստ խոսեք, դու գտնվում եք աշխարհի ամենաջեր մթնոլորտում, հանգիստ ձեզ զգացեք, հանգիստ խոսեք։ Անկեղծացեք, հանգիստ։ Հասկացա, ես ուր եմ ընկել, որ փորձեմ տակից դուրս գալ։ Լուիզային նկատել եք։ Նկատել ենք, հա։ Երևի քանի վարկյան։ Դա ծափարենք մեր Լուիզա Ներսիսյանին։ Նա փայլում է իր ողջ մայքով։ Տպարոված եմ ու փորձում եմ կենտրոնանալ, դրա համար դժվար է։ Ուրեմն պարզվեց, որ մի քիչ լուրջ ասեմ, ասենք թե այդ scientific literature, բնнаучна լիտերատուրի պարզվում է, որ մեզ դուր են գալիս այն մարդիկ, որոնք մեր DNA-ի մեջ արդեն նստած է մեր ancestor-ները, ոնց կան կանաչ։ Նախահայրերը, նախապապ։ Մեր ծնողները, ծնողները ում են ընտրել, դարերով ում են ընտրել, ուրեմն դա է ասում է մեր DNA-ի վրա, ու մենք երբ որ մարդու վրա նայում ենք, միանգամից է մեր ուղիղը ասում ես, ես մեր տայտնա։ Քոնն է աղջիկը, թե չէ, դա եք ուզում ասեք։ Չէ, ասենք թե ինչքանով մեզ դուր կգա, միանգամից է դա մեր DNA-ի մեջ է։ Նստած, ուրեմն ու այդ искусственный интеллект Iris Dating-ի ինքը определяй, то есть ինքը հասկանում է ձեզ ավելի լավ, քան թե դուք եք ձեզ հասկանում։ Ինքն է առաջարկում տարբերակներ։ Այո, то есть ինքը ո՞նց աշխատում, դուք գալիս եք register եք անում Iris Dating-ում ու հետո մենք ցույց ենք տալիս ձեզ նկարներ, դուք ասում եք ինձ դուր է գալիս, դեմ դուր չի գալիս, այդ տևում է մոտ 5-10 րոպե։ Երբ որ այդ process-ը վերջանում է, արդեն artificial intelligence հասկանում է, ձեզ ով ար դուս գալիս։ Ու քո ճաշակով մարդկանց է առաջարկում։ Հա, ինքը օրնակ կարա միլիոն մարդու վրա նայի ու ընտրի այն 1%-ը, որ ձեր դուս դուր կգա, բայց այդ 1%-ից կընտրի նրանց,
որոնց դուք եք դուր գալիս։ Այսինքն հեշտացնում է ձեր ընտրության խնդիրը, միանգամից վերում է այն տարբերակները, որոնք պոտենցիալ կարող են ձեզ դուր գալ։ Պրոստո մարդիկ կան, ում բոլորը դուր են գալիս, նույնիսկ շուն, բան, կապչուն, ինչ էլ նա։ Բարձրող մի բան։ Ես մի միջոց ասեմ, որ մենք Ամերիկայից ենք սկսել մեր ընկերությունը, so մեծ քաղաքներից New York, Los Angeles եւ այլն, ու մի միլիոն մարդ արդեն անցել է այդ տրեյնինգը, ես ասեմ, որ կանանց, երբ որ իրանք սկսում են ընտրելը, 3%-ն են մենակ դուր գալի, տղամարդիկ, իսկ տղամարդկանց 10%-ը, բայց երբ որ մեր artificial intelligence-ը սկսում է արդեն suggest-անի, to suggest խորհուրդ տալ, առաջարկի, ով արդեն 3%-ից 60-ն բարձանում կանանց համար, իսկ տղամարդկանց 10-ից 75%. So, ուրեմն շատ արագացնում ենք այդ ցանոթալու պահը, որովհետև the biggest problem with the dating is mutual attraction, ու ենք մեծ խնդիրը լուծում ենք։ Dating-ի ոլորտում ամենամեծ խնդիրը դա փոխադարձ գրավչությունն է, ու մենք փորձում ենք մեր app-ի միջոցով լուծել այդ խնդիրը։ Լավ, իսկ օրինակ Tinder-ում կան բազմաթիվ fake profile-ներ, հա, խաբում են մարդկանց։ Դա Iris-ը ոնց է լուծում այդ հարցը։ Ինչպես եք վերահսկում դա։ Ունենք հսկայական թիմ, որը աշխատում է հենց բոլոր user-ները մեր մոտ անցնում են selfie verification։ Այսինքն selfie verification-ի շնորհիվ մենք կարողանում ենք համեմատել արդյոք այն անձնավորությունը, ով գրանցվել է app ու profile picture-ը դրել, իրական է թե ոչ։ Selfie-ն ոչ ոք չի տեսնում, միայն մեր թիմն է տեսնում, բայց դրա միջոցով մենք կարողանում ենք verify անել user-ներին։ Ուզում եմ ասել, որ app-ը հասանելի է iOS եւ Android հարթակներում։ Կարող եք փնտրել Iris Dating եւ ներբեռնել։ Ձեր app-ի նպատակը ո՞րն է, մենք ինչ ենք անում։ Մեր app-ի նպատակը մենք ուզում ենք մարդկանց ամուսնացնենք, ուղղակի մի օր երջանկացնենք։ During the world certain percentage of for example women in Armenia lost ability to meet people in certain age ranges from 18 to 20 etc. So this app will help in this area and also will help with dating around the world. Mm-hmm. Connecting diaspora with Armenia. Այո, ինչպես իգրի նշեց, որ պատերազմի արդյունքում մենք բավականին կորուստներ ունեցանք, հենց կոնկրետ ինչ որ age range տղաների շրջանում, ու ինչու ոչ, որ մեր հայ աղջիկները կարող են տարբեր երկրներում գտնվող հայ տղաների, տղամարդկանց հետ շփվել, ծանոթանալ։ Լավ նախաձեռնություն է։ Իհարկե։ Եվ հետաքրքիր է իմանալ, ուղղակի ես գիտեմ, որ ձեր տեխնոլոգիան օգտագործվում է նաև կոսմետոլոգիայի ոլորտում։ Այո, շատ մենք չենք սպասում, որ ենք տենց կաշխատեր, բայց քանի որ մենք ամեն անգամ, երբ որ ցանկացած մարդ անցնում է այդ process-ը, սովորացնում է AI-ին, թե իրան ով է դուր գալիս, մենք ունենում ենք այդ մարդու մոդելը, կամ մտեք իր այդ մարդու կլոնը։ Այդ կլոնը մենք կարանք հարցնենք այդ մարդուն, թե այդ կլոնին քեզ ով է դուր գալի, այս 10 նկարներից, ու այդ մարդու պատասխանը ու կլոնի պատասխանը կհամընկնեն 99%։ So, մենք հասկացանք, որ երբ որ մենք որոշում ենք կոսմետոլոգիայի համար կամ օրինակ գովազդների համար, որ գովազդը ավելի լավ կաշխատի կամ կոսմետոլոգի մեջ որ վարիանտը կաշխատի ավելի լավ, մենք մեր տեխնոլոգիան կարող հարցնենք, կոչվում է best look, ու ինքը կորոշի, որ այս տարբերակ ամենալավն է։ So, դա ռոպեներում ինքը պատասխան տալիս է։ So, օրինակ մենք հիմա ունենք մի քանի հատ, սկսել ենք արդեն հայտնի կոսմետոլոգ Մանհեթենում ու Շվեյցարիայում, որտեղ որոշում են ինչպիսի correction անեն մարդու, ինակ օգտագործում են մեր տեխնոլոգիան, ինքը հուշում է, որ այս վարիանտը կլինի ամենա attractive ամենագրավիչը, ամենահարմարը, լավ։ Այսինքն մարդկանց ոչ միայն միմյանց հետ եք ծանոթացնում, այլ մարդուն հենց ինքն իր հետ եք ծանոթացնում, այսինքն ինքնաճանաչողությամբ եք ավելի զբաղվել։ Այո,
իրենց լավագույն տարբերակը տեսնեն ինչպես կարող է Այո, եթե դուք ունեք օրինակ 10 հատ նկար, մեր տեխնոլոգին կասի այդ որ նկարը կլինի ամենալավը ձեր պրոֆայլի համար։ Հետաքրքիր է։ Իգոր Խալացյանն էր այսօր Women's Club-ի հյուրը։ Շնորհակալություն ձեր հրաշալի նախաձեռնության համար։ Եվ ինչպես կարող են ձեզ գտնել։ Եթե ուզում եք գրանցվել ապի համար, դուք եթե iPhone-ա գնում եք բան, App Store, ու պրոստը Iris Dating հավաքում եք, նույն բանը եթե ձեր մոտ Android phone-ա, էլի Iris Dating ու ինքը կբերի ձեզ ապը։ Եղավ։ Իգոր Խալացյան, Women's Club-ի հյուրներ այսօր, շնորհակալություն շատ։ Միշտ սիրելի ու անկրկնելի։ Եյո, հետ իմ հետ ես, Լույզա։ Իհարկե ոչ, Չարենց, դա ատմարծին արևածաղկի արդարացված կարգախոսն է։ Յուրահատուկ տեխնոլոգիայի բովման շնորհիվ ատմարծինը հատընտիր արևածաղկի համեղ և օգտակար սերմերը ունեն անկրկնելի համ և բազմազան տեսականի։ Հատընտիր, ծովային աղով, գծավոր և սպիտակ, ատմարծինը բոլորի քիմքին հարիր։ Չարենց, քանի որ այստեղ հարմար չի, առաջարկում եմ տանենք տանը երեկոյան հանգիստ վայելենք։ Ահա, մի խոսքով այսօր երեկոյան ձեր տունն ենք։ Ու դզոց։ Ես դու ու ատմարտինը։ Վեգա Հոմը սիրով շնորհավորում է մեր բոլոր հայրենակիցների ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Դու նկատել ես, Լուիզա, որ մեր յուրաքանչյուր նկարահան մանոր մեր տաղավարը ձևավորվում է եւ կահավորվում է այլ կերպ Վեգա Հոմի կողմից։ Իհարկե, Չարենց, ասեմ ավելին, ասելով Վեգա, արդեն հասկանում ենք ոչ միայն էլեկտրոնիկա եւ կենցաղային տեխնիկա, այլ նաև Vega Home ձևաչափը։ Խնդրեմ։ Այլ կերպ ասած, Vega Home ապրիր հարմար։ Mobile Center նոր տարի, նոր նվերներ։ Ամանորին Mobile Center-ից գնիր ցանկացած սմարթֆոն կամ պլանշետ և ստացիր Prop Car-ի Mobile Center անլարա կանջակալը նվեր։ Պատվերներ կարող եք ամրագրել նաև առցանց mobilecenter.am կամ զանգահարել 015 70 00 00 հեռախոսի համարով։ Mobile Center՝ բջջային հեռախոսների եւ աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Valan Decor 2001 թվականից ի վեր հայրենական շուկայում ճանաչված եւ հեղինակավոր սրահ։ Իր գործունեության առաջին իսկորից իր կառուցողական աշխատելավոճը, գազམ་կերպչական բացառիկ ջիղը, որակի հանդեպ խստապահանջությունն ու բարեխղճություն ըստ արժանվույն են գնահատել բազմահազար սպառողներն ու գործընկերները։ Այս սրահում դուք կգտնեք պաստառների դիզայներական հավաքածուների բացառիկ նմուշներ, ներկերի եւ դեկորատիվ ներկերի լայն տեսականի, լամինատե հատակների տարբերվող մոդելներ։ Valan Decor-ը շնորհավորում է ողջ հայության ամառնորն ու Սուրբ Ծնունդը։ Էքստերիերը խանութների շուկայում բացառիկ առաջատարն է իր ապրանքների տեսականու քանակի եւ որակի հարցում։ Շուկայում ներկերի եւ պաստառների ամենալայն տեսականին մեզ մոտ է։ Exterior Group-ը համարվում է մի շարք աշխարհահռչակ բրենդների, ինչպիսիք են պաստառներից Emiliana Parati, Zambaiti Parati, Murella, Janelli and Volpi, Rush Text-ի, ներկերից Antica Signoria, Wallpaint, Baumaster, Prestige, Snezhka, Technos, Genç եւ մի շարք այլ աշխարհահռչակ բրենդների պաշտոնակա ներկայացուցիչը Հայաստանում։ Bravo Luisa, tu es kanis eto instomakaras revontel skses anel. Թեյ դա անգլիական բրենդը ներկայացնում է հատուկ Հայաստանի համար մշակված հայկական թեերի կոլեկցիան։ Տեսականին բաղկացած է ուրցնանա, չիչխանդեղց եւ անտարային հատապտուղներ բուրգաձև փաթեթներից։ Թեերում օգտագործվում է միայն բնական հումք, ալպիական գոտում աճող ուրցնանա եւ արարատյան դաշտավայրում աճող չորացված մրգեր եւ հատապտուղներ։ Իդեպ Լուիզա ավանդույթի համաձայն Թեյդան այս տարի էլ է մեզ հրաշալի նվերներ ուղարկել։ Թեյդա, շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Պոմիքս գազավորված մրգային գինիները միակն է շուկայում եւ պատրաստման յուրահատուկ տեխնոլոգիայի շնորհիվ պահպանում է հայկական եւ արևադարձային մրգերի թարմ համն ու բույրը։ Առայժմ ներկայացված են նռան, դեղցի եւ մանգոյի գինիները։ Պոմիքս նուրն առանձնանում է իր ներդաշնակ թթվությամբ, թարմ նռան բույրով եւ երկար պահպանվող հաճելի հետամով։ Իսկ Պոմիքս դեղցի իր մեջ արտացոլում է հայկական դեղցի ամբողջ առանձնահատկությունը։ Պոմիքս մանգոն պատրաստված արևադարձային մրգերի սիրահարների համար եւ ամենքումը արտահայտում է մանգոյի ամբողջ յուրահատկությունները։ Պոմիքս, շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։